Ենովքի գիրքը գլուխ 7։ Եւ բոլոր մյուսները նրանց հետ միասին իրենց համար կանայք առան, եւ յուրաքանչյուրն իր համար ընտրեց մեկին, եւ նրանք սկսեցին մտնել նրանց մոտ եւ պղծվել նրանց հետ։ Եւ նրանք սովորեցրին նրանց հմայքն ու հմայքը եւ արմատները կտրելը եւ պատրաստեցին։ Նրանք ծանոթացել են բույսերին։ Եւ նրանք հղիացան, եւ նրանք ծնեցին մեծ հսկաներ, որոնց հասակը 3000 էր։ Ով սպառեց տղամարդկանց բոլոր ձեռքբերումները։ Եւ երբ մարդիկ այլեւս չկարողացան պահել նրանց, հսկաները շրջվեցին նրանց դեմ եւ հոշոտեցին մարդկությանը։ Եւ նրանք սկսեցին մեղանչել թռչունների, գազանների, սողունների եւ ձկների դեմ եւ կուլ տալ միմյանց մարմինը եւ խմել արիւնը։ Այն ժամանակ երկիրը մեղադրեց անօրեններին։